Մեսրոպ Մաշտոցի անվան հին ձեռագրատունը Մատենադարանն այսօր նշում է հիմնադիր տնօրեն Լևոն Խաչիկյանի ծննդյան 100-ամյա հոբելանը, որի կապակցությամբ հրավիրվել է հայագիտական երրորդ միջազգային գիտաժողով։ Գիտաժողովի ընթացքում մի քանի տասնյակ զեկուցումներ են հնչելու Հայաստանի և տարբեր երկրների ժամանած հայագետների կողմից։ Ուշագրավ է, որ 1954 թվականին 36-ամյա հասակում Լևոն Խաչիկյանը նշանակվել է Մատենադարանի տնօրեն։ Այն ժամանակ Մատենադարանի ներկայիս շենքը դեռ գոյություն չուներ, և Մատենադարանը գործում էր հանրային գրադարանի ենքում որպես գրադարանի բաժիններից մեկը, և միայն մեր լավագույն ճարտարապետներից մեկի Մարկ Գրիգորյանի նախագծով Մատենադարանի շենքի կառուցումից հետո 1959 թվականից արդեն Լևոն Խաչիկյանն հնարավորություն ստացավ ամբողջովին բարեփոխել Մատենադարանի գործառույթները, Մատենադարանի թանգարանագրադարանային գործունեությունը խորապես ուղղորդելով դեպի գիտահետազոտական ոլորտ։ Այո, ես անդիվեր եմ, կիշմը ուշ, բայց անդիվեր եմ, և բավական էր հասկանալու համար ինչ հսկակոր զրավատը բարդը։ Այսինքն, ես չեմ գրնալ Մատենադարան պարը իմանալ առանց Լևոն Խաչիկյանի անունը։ Շատ և շատ ուրախ եմ, որ աս հարյուրամյակի համար մեզ գիտաժողով, որ իսկապես այդպես նմանարժանի գիտնական շատ չի գան։ Գիտաժողովը մի լավ առիթ է եւս մի անգամ հիշելու Լևոն Խաչիկյանի վաստակը, նրա մեծ ներդրումը և Մաշտոցյան Մատենադարան երևույթը ընդհանրապես, որովհետև դա Խաչիկյանի և գաղափարն էր, և նրա ինքն էր հիմնական այսպես ծրագրողը, ոգեշնչողը, իրականացնողը այդ գաղափարի, որը, ինչպես գիտեք, իրականություն դարձավ 1959 թվականին, և շուտով մենք կնշենք 60-ամյակ այս հաստատության, և բացի այդ իր մեծ ներդրումը ընդհանրապես հայագիտության մեջ, որպես աղբյուրագետ, ձեռագրագետ, որպես պատմաբան։ Մենք շատ կոնկրետ օրինակներով, նաև մեր երիտասարդությանը, մեր երիտասարդ գիտնականներին պետք է ցույց տանք, թե ինչպիսի մասնագետներ ենք ունեցել, իսկ Լևոն Խաչիկյանը հայագիտության զարգացման հատկապես հայագիտության համար մեծ ներդրում է ունեցել։ Նա եղել է մի մարդ, ով թույլ է տվել մեզ նորովի նայել մեր պատմությանը։ Ու առհասարակ Մատենադարանի ստեղծումը ստեղության նրա անվան հետ է կապվում, իսկ Մատենադարանով մենք կարողանում ենք հպարտանալ շատ երկրներում, շատ երկրներ, որտեղ այցելում ենք, շատ հաճախ գիտնականները առաջինը, որ նշում են, դա Մատենադարանն է, որովհետև նրանք, նույնիսկ նրանք, իրենց պատմության հետ առերեսվում են Մատենադարանի միջոցով։ Մի այսպեսի հարց, ինչպես դա նրան հաջողվեց այդ խորհրդային… Դա իսկապես հրաշքի հավասար… Այո, դա իսկապես հրաշքի հավասար մի բան էր, պատկերացեք մի երկիր, որի գաղափարախոսությունը աթեիստական է, աթեիստական գաղափարախոսությամբ մի երկրում ստեղծել մի կառույց, մի ձեռագրատուն, մի հետազոտական ինստիտուտ, որտեղ ուսումնասիրվում և ցուցադրվում են գրեթե 100%-ով կամ կրոնական բովանդակությամբ, կամ հոգևորականների ստեղծած ուրեմն ձեռագրեր, որոնք իհարկե նաև պարունակում են գիտության տարբեր ճյուղեր, գրականություն և ընդհանրապես մշակույթ։ Սա ինքնին արդեն մի հրաշք էր։ Բացի դրանից Լևոն Խաչիկյանը այն ժամանակ շատ մեծ դժվարություններ է հաղթարել, նա անդադ հարվածների տակ է եղել, որոշ այսպես ասած երթվյալ այսպես կոմունիստների կողմից, որովհետև հենց նույնիսկ իր կադրային քաղաքականությամբ, որովհետև ստիպված էր ընդգրկել մարդիկ, որոնք կամ ասենք թե աքսորից վերադարձած մարդիկ, կամ հոգևոր ճեմարան ավարտածներ, հայրենադարձներ, այսինքն ինքը ինչի համար դա ոչ թե այսպես ասած հենց այնպես ընդունել է, այլ մարդիկ էին պետք, որոնք գիտեին գրաբար, ստացել է շատ հարվածներ, դիմացել է դրանց, և զուգահեռաբար այդ ամեն ինչին զուգահեռ հսկայական, հետազոտական, կազմակերպական աշխատանքի կատարում։ Այո, հեղափոխական մարդ է եղել, և ներկայում պետք է նաև գիտության մեջ ներկայացնել հեղափոխականներին, որը նաև թույլ կտա երիտասարդներին որպես օրինակ և որպես ուղենիշ վերցնել նրան ու առաջար։ Ակադեմիկոս Լևոն Խաչիկյանի դուստրերը, արավելագետ Մարգարիտ Խաչիկյանն ու հայագետ Շուշանիկ Խաչիկյանը, որնի դեպ վերջին 7 տարիներին Մատենադարանի փոխտնօրենն է եղել, մեր զրույցի ընթացքում ներկայացնում էին իրենց որ չափազանց շուշկալ և ուրիշի ցավը սեփականի պես կրող կերպարը։ Իսկապես արտակարգ բարի անձնավորություններ և դեմոկրատ բարիս ամենալայն իմաստով, թե տանը տնեցիների հետ, թե դրսում, դա մի մարդ էր, որ նախ դե անհուն բարության տեր մարդ էր, շատ մեղմ, համեստ և բոլորի հետ,
անկախ տարիքից եւ դիրքից հարգալից համեստ եւ շատ սկզբունքային գիտության շատ հիանալի ընկեր, հիանալի հայր, լուսավոր մարդ, իսկապես վառ օրինակ է եւ ես շատ մեծ ցավ ունեմ եւ չեմ հաշվում դրա հետ, որ 64-ը չբոլորած 63 տարեկան հասակում մահկանացուն կնքեց եւ մեծ կորուստ էր դա եւ Մատենադարանի համար եւ մեր ընտանիքի եւ բոլոր նրանց համար, ովքեր իրենց համարում են իրենք աշակերտը։ Բոլորը ասում էին միաբերան, որ այդ իրենց աշխատանքները սկսած հոդվածից, առաջին քայլերից մինչև վերջին ինքը կարդում էր, ուղղորդում էր եւ դանում էր մեծ սիրով։ Եվ մի անգամ մամայիս ասեց, չկա ուրիշի գործ, կա մեկ գործ։ Ես գայական քիդուն մարդ մներ, եւ քիդեք իմ ուսուցչուին, երբ դեր ուսանող էի եւ իդալիա կրապարը գսորվեի, Գաբրիելա Ուլուոջաներ, ինքը միշտ էսավ, որ Բարոն Խաչիկյանը ոչ միայն լավ քիդուն մներ, բայց նույնիսկ շատ առադացերն եւ չերմ մարդը, որ միշտ գոգներ այն աշխատորները, որ Մատենադարան գուկային։ Գիտաժողովի բացմանը զուգահեռ Մատենադարանի աշխատագիտները նաև ցուցադրություն էին կազմակերպել, որտեղ ներկայացված են մեծ գիտնականի ուսումնասիրությունները, ձեռագրերը, նամակները, նաև անձնական իրերը։ Իդեպ, ինչպես ներկայացնում էր Մատենադարանի տնօրեն Վահան Տեր-Ղևոնդյանը, ճիշտ 50 տարի առաջ Լևոն Խաչիկյանի ծննդյան 50-ամյակի կապակցությամբ Մատենադարանի գիտաշխատողները հատուկ նրան նվիրված մի ձեռագիր մատյան են պատրաստել՝ մի յուրօրինակ գրաբարյան մակագրությամբ։ Ուրեմն նկարազարդ ձեռագիր, տեսեք, ցախ, ուրեմն նկարազարդ ազարտված եւ այն հին մեր ձեռագրերի, միջնադարյան ձեռագրերի ոճով, տեսեք ինչ է գրված։ Այստեղ ներկայացված է մի ավետարանիչի պես, ասենք ինքը ոնց որ թե գրում է Խաչիկյանի դեմքով, եւ գրված է Լևոնին Որդվույն Ստեփանոսի Մականվալյանն Խաչիկյան Բազմերախտ վերադիտողին ամենապայծառ ուխտիս սրբույն մեսրոպա, որ մաշտոց վերաձայնի տաճարիս երկնաբարձ եւ գեղեցկահարմար, որ Մատենադարան կոչի արթյունական ռաբունվույն եւ մարդասերի։ Իսկ կողքին դուք տեսնում եք Մարտիրոս Սարյանի արած գծանկարը, Խաչիկյանի էլի շատ պատմական է, եւ նաեւ անձնական իրերը, սա իր ջութակն է, իր նոտաներն են, տեսնում եք այստեղ Բեթհովեն եւ այլն։ Սա մի սեղան է, որի վրա աշխատել է դեռ իր հայրը, իր հայրը արդեն իսկ աշխատել է սեղանի վրա, եւ հետո արդեն ինքը եւ տանը աշխատել է։ Եվ ուրեմն սեղանի վրա տեսնում եք իր ակնոցը, ակնոցի տուփը, այստեղ լուսանկարներ,